կրկին ուր փաթիրիկուն է եւ այս անգամ տարվա գլխավորի դարձուններն ամփոփում ենք Սահմանադրական Իրավունքնություն Կուսակցության նախագահ ուժեղ Հայաստան-Ռուսաստանի ընդհանուր միության գործադիր կոմիտեի անդամ Հայկ Բաբուխանյանի հետ։ Պարոն Բաբուխանյան, թերևս այս տարվա վերջին մեր հաղորդումն է, արդեն ամփոփելով, հա, ինչ ձեռքբերումներ եւ գործներ ունեցանք այս տարի արդեն հետ պատերազմյան Հայաստանում։ Ցավոք սրտի, որևէ այսպես առարկայական ձեռքբերման մասին խոսել չեն կարող։ Կորուստները կան, կորուստները դա եւ տարածքային, ուրեմն նահանջներ սահմաններում, եւ ուրեմն մարդկային կորուստներն էին նույնպես սահմաններում, որոնք շատ դառն են եւ ցավալի։ Ինչ վերաբերում է գործընթացներին, ապա մենք տեսանք, որ կամաց-կամաց մենք կորցնում ենք նույնիսկ այն, ինչ որ ունենք անգամ պատերազմից հետո, հա, այսինքն թուրքերը, ադրբեջանցիները գրոհում են Գորիս Կապան, Կապան Մեղրի ճանապարհի ուղությամբ, գրոհում էին ուրեմն Սիսիանի լեռների ուղությամբ եւ այլ, այսինքն նույնը Գեղարքունիքի մարզում մենք տեսանք, որ այդպես էր Վայոցձորի մարզում, եւ մենք տեսանք նաեւ այն, որ հայկական բանակը, հայկական սահմանապահ ուժերը ըստ էության չեն կարող ապահովել սահմանների անձեռնմխելիությունը եւ մեր տարածքային ամբողջականությունը, այսինքն երկիրը կորցրել է պետականության գլխավոր ատրիբուտներից մեկը, կորցրել է ինքնիշխանությունը եւ այս ամենը տեղի ունենում, որովհետև կա իշխանություն, որը պարզապես տարվում է թուրք-ադրբեջանական շահերի, եւ այս գլխավոր ուրեմն արդյունքը դա է։ Արդյունքը նաեւ այն, որ մենք ուրեմն այս տարի անցկացրեցինք երկու, կարելի ասել, համապետական ընտրություն, մեկը վերաբերում էր ազգային ժողովի ընտրություններին եւ մյուսը տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին։ Երկու դեպքում էլ մենք տեսանք իշխանության մի կողմից, իշխանության կողմից ուրեմն այդ իշխանության բռնազավթման գործողություններ, դա հետապնդումներն են, դա ուրեմն ադմինիստրատիվ ռեսուրսի կիրառումներ, դա քաղաքական օպոնենտների հանդեպ ուրեմն ճնշումներն էին, դա այսպես ասած այն չագուճներ, որը որ Նիկոլը ձեռքներ բռնել, հա։ Եվ մյուս կողմից տեսանք, որ ընդդիմությունը ըստ էության երկրում չկարողացավ կազմել մի ճակատ, որպեսզի պայքարի այդ ուրեմն ազգադավ իշխանությունների դեմ, եւ ամբողջ տարվա ընթացքում ինչ-որ բոլորը խոսում էին միավորվելու մասին, չգիտեմ, ինչ-որ միասնական ինչ-որ գործողությունների մասին, բոլորը ասում են ինչքան վատն է Նիկոլը, բայց երբ որ գալիս էր պահը միավորվելու, թե ամռանը, երբ որ տեղի ունեցան ազգային ժողովի ընտրությունները, թե դեկտեմբերի 5-ին, երբ որ տեղի ունեցան տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ, ընդդիմությունը ցույց տվեց, որ յուրաքանչյուրը գնում է իր ամբիցիայի հետևից, իր անձնական շահի հետևից, եւ ի վիճակի չէ միասնական ճակատ կազմել, եւ հավանաբար նաեւ շատ-շատերը այդ ընդդիմություն կոչեցյալից շատ-շատերը ունեին սեպարատ ուրեմն ինչ որ պայմանավորվածություններ Նիկոլի հետ, որի արդյունքում այսպիսի փոշիացում մենք տեսանք։ Փաստորեն կարող ենք ասել, որ միակ, այսպես ասած, մխիթարությունը մնում է Եվրատեսիլյան հաղթանակը այս տարի։ Դե, գիտեք ինչ, իհարկե հաճելի է, երբ որ այս կամ այն մրցույթում հաղթում են մեր ներկայացուցիչները, կլինի դա մշակույթ, կլինի սպորտ, թե ուրեմն ինչ-որ մի այլ ասպարեզում մրցույթ լինի, որտեղ նույնը սպորտում մենք ունեցել ենք հաջողություններ, ինչ որ մարդիկ գնացել են, մեր սպորտսմենները բերել են այս կամ այն ուրեմն հարթակից մեդալներ, բայց ինչ վերաբերում է երկրի ընդհանուր ուրեմն զարգացման վրա ազդեցությունը, թե տնտեսական ազդեցություն կլինի, թե քաղաքական, թե մշակութային,
թե ուրեմն սոցիալական ամենուրեք մենք տեսնում ենք նահանջ, հա, եւ եթե մենք նայենք արդյունքը, ապա ուրեմն ավելի քան 100,000 հայ լքել է երկիրը այս տարվա ընթացքում անվերադարձ։ Եվ դա արդեն ցուցանիշ է, թե ինչ են անում այս ինչ է անում այս խունտան, այս վարչակազմը, ապօրինի վարչակազմը, ինչի է բերել, ինչի է հասցրել եւ այլն։ Այ սա այն տխուր ամփոփումն է, որով մենք մոտենում ենք ուրեմն տարվա ավարտին։ Երևանցիներին ձմեռ պապը բերեց նոր քաղաքապետ, ինչ կասեք այս մասին, պարոն Աբուխանյան, հենց տարի վերջին այսպես արագ հրատապ քաղաքապետի փոփոխություն տեղի ունեցավ, ի վերջո ո՞րն էր նպատակը եւ ինչով էր խանգարում Հայկ Մարությանը նրանց։ Սովորաբար ձմեռ պապը բերում է լավ փոփոխություններ եւ լավ նվերներ, ես չեմ կարծում, որ այս ձմեռ պապն է բերել այս նոր քաղաքապետին, որովհետեւ դե փող քաղաքապետ էր, Նիկոլական թիմի ծառա եւ այդտեղ ուրեմն դժվար է ձմեռ պապու մատը խառ լինի, երևի ուրիշ ուժեր են, այսպես ասած, այդտեղ գործում, թե ինչով էր խանգարում Մարությանը, գիտեք ինչ, իշխանությունը այնքան իրեն զգում է ուրեմն վուլգար, որ նույնիսկ չի բացատրում երևանցիներին, թե օրինակ ինչի են հանել Մարությանին։ Մարությանին, որ պետք էր հանել, հիմա ինքն բանել դատել, այդ հասկանալի է, բայց Նիկոլը եւ Մարությանը պետք է կողքի կամերներում ընդհանրապես նստած լինեն եւ պատասխան տան ամեն մեկը իր արածների համար։ Այստեղ Մարությանի հարցը չի, բայց լավ, քաղաքապետ եք փոխում, գոնե ասեք ինչի համար եք փոխում, գոնե ասեք այս շենքը ապօրինի կառուցելու համար, մայթը գրավելու համար, բանը, կանաչ տարածքները կտրելու համար, բյուջեն տարանելու համար, կամ չգիտեմ, պրեմիաները շատ տալու համար, քիչ տալու համար, մի բան պետք էր ասել։ Բայց իրանք այնպես այնքան են լկտիացած, այնքան են ուրեմն այդ ոհմակային մտածելակերպով առաջնորդվում, որ իրանք ասում են՝ մեր ոհմակից չի, որ մեր ոհմակից դուրս է եկել, ուրեմն մենք իրան պետք է սպանենք, չգիտեմ, գզենք, ոհմակային մտածելակերպ, բացարձակ ժողովրդի հանդեպ բացարձակ արհամարանք, բացարձակ։ Չի բացատրվում, դու ինչ ես անում ես քաղաքապետին։ Իդեպ ամենադաժան ձևով քննադատեց ազգային ժողովի նախագահը Հայկ Մարությանին եւ նա էլ իր, այսպես ասած, վերջին խոսքում փակագծեր բացեց, թե իրականում ինչ է կատարվում իշխանության ներսում։ Սա նշանակում է, որ հեղափոխությունը, այսպես ասած, չակերտավոր սկսել է խժռել իր սկզավակներին։ Գիտեք, այդ ոհմակային օրենքը հենց դա է։ Ոհմակային օրենքում ինչ որ պահ է գալիս, որ սկսում են իրար գզել, հա՞։ Եվ ոհմակի մեջ չկան լավերը եւ վատերը, բոլորը վատ են, այդտեղ չկան արդարներ եւ ասենք, չգիտեմ, սրիկաներ, հա, բոլորը ոհմակային այդ գազանային այդ մտածելակերպի մեջ են, ինչպես պահել այդ ոհմակում իրենց տեղը, իրենց իշխանությունը, իրենց եկամուտը, իրենց ուրեմն դիրքը եւ այլն։ Այո, չերել կարող լինել այլ կերպ, այսինքն մարդիկ, ովքեր ապօրինի զավթել են իշխանությունը, խաբել են ժողովրդին, դարձել են օտար ուժերի ազդեցության ագենտներ, դարձել են օտար ուժերի ուրեմն ցանկությունների իրականացնողներ, իրենք երկար չեն կարող մնալ, այսինքն հասկանալի է, այդ մարդիկ սկսում են իրար մեջ գզվրտվել, սկսում են իրար մեջ ուրեմն կիսել ինչ որ բաներ։ Եվ այո, սա ես արդեն ասել եմ մեր նախորդ հաղորդման ժամանակ, որ սա իրենց ամբողջ այդ ոհմակի վերջի սկիզբն է, բայց մենք պետք է հասկանանք իրականությունը ինչն է։ Իրականությունը այդ ոհմակը բաժանվել է երկու թիմի՝ ծայրահեղական սորոսականները, ինչպես նախկին անգամ ասացինք, եւ այսպես ասած միջին սորոսականները, եւ այդ ծայրահեղ սորոսականներին կարծես թե տրվել է հանձնարարական միջին սորոսականներին Նիկոլի գլխավորությամբ ուրեմն դուրս մղել եւ առաջին ջութակի դերը ստանձնել հենց այդ ծայրահեղական սորոսականների կողմից։ Եվ այս երբ որ այդ ոմակը կիսվել է երկու մասի, հիմա իրար մեջ պետք է իրանք ուրեմն կռվեն մինչև վերջ եւ սա լինելու է դաժան կռի, բայց երկուսն էլ սկելու են, երկուսն էլ դուրս են գալու քաղաքական ասպարեզից, եւ շատ հավանական է դա լինելու է
22 թվականին։ Եվս մեկ անակնկալ է տարեմուտին պատրաստել իշխանությունը ժողովրդի համար, հիմա էլ որոշել են, որ սահմանդրական փոփոխություններ են պետք մեզ։ Ինչ խնդիր է փորձում իշխանությունը սրանով լուծել ըստ ձեզ, կիսանախագահականի անցնելով, հիմա էլ Նիկոլ Փաշինյանը որոշել է նախագահի աթոռին տեղավորվել, թե պարզապես սա անհրաժեշտ էր, որպեսզի այն ինչ ասում էր Ալիևը, հա, պետք է սահմանդրությունը փոխվի, որ դուք տարածքային ամբողջականության խնդիրը լուծվի եւ նաեւ այդ ցեղասպանության ճանաչման հարցը դուրս գա ի վերջո։ Ինչ խնդիր է սա փորձում։ Տեսեք, սահմանդրության մաս է կազմում անկախության մասին հռչակագիրը, որի հեղինակներից մեկը ես եմ։ Ավելին, ես անկախության հռչակագրում երկու կետի համահեղինակ եմ։ Մի կետը վերաբերում է Արցախին, որ Արցախը հանդիսանում է Հայաստանի մաս, և մյուս կետը վերաբերում է ցեղասպանությանը, որ Հայաստանը պետք է հետապնդի ցեղասպանության միջազգային ճանաչման և ուրեմն համապատասխանաբար ուրեմն պատժի այդ պահանջը, հա, հայդատը։ Այս երկու կետը ժամանակին, երբ որ 90 թվականին մենք առաջարկեցինք և ես ելույթ ունեցա այն ժամանակ կոչվում էր Գերագույն խորհուրդ, Գերագույն խորհրդում, ապա Լևոն Տեր-Պետրոսյանը և հրաշական թիմը կատաղի դիմադրություն էին ցույց տալիս, որ այդ երկու կետը չմտցնի, որտեղ Թուրքիային դա հաճո չէր, և նրանք այն ժամանակվանից դեռ ուրեմն հաճանալու համար Թուրքիային փորձում էին այդ երկու կետը կանխել։ Բարեբախտաբար մեզ հաջողվեց այդպիսի երկու կետ մտցնել անկախության մասին հրճակագրի տեքստի մեջ, և այդ երկու կետը մտան նաև սահմանադրություն և հանդիսանում են Հայաստանի պետական գործունեության ուղենիշներ։ Այլ բան է, որ Նիկոլը, որը որ Լևոն Տեր-Պետրոսյանի հոգեզավակն է, հա, և իր քաղաքականության և իր գաղափարախոսության, որը հակահայկական է, գլխավոր ուրեմն իրականացնողներից մեկը, նա Արցախն էլ տվեց, հա, և ցեղասպանության հարցն էլ լղոզեցին, փորձեցին ուրեմն գցել երկրորդ պլան եւ այլեւը։ Իհարկե, երբ որ Ալիևը պահանջում է Նիկոլից հրաժարվել այդ ամենից, այդ միայն դա չէ։ Սահմանադրությունում 15 թվականին, երբ որ ընդունվում էր, շատ կարևոր մի կետ ընդունվեց, ինչ է նշանակում ընտանիք, հա, որ դա տղամարդու եւ կնոջ միություն է, շատ կետեր, որոնք մեր արժե համակարգը բնութագրում են, այդ կետերը մտել են սահմանադրության մեջ, և մեր կուսակցությունը, սիմ կուսակցությունը այն ժամանակ հետևողական մտցնում էր կամ աջակցում էր Սերժ Սարգսյանի կողմից, երբ որ այդ կետերը մտնում էին, կամ մենք ենք նաև առաջարկություններ անում, մոտավորապես 108 առաջարկություն ենք արել, որից զգալի մասը ընդունվել էր։ Եվ այդ առաջարկությունները տարբեր կետերում սահմանադրության, տարբեր ենթակետերում, ուրեմն դնել այն ազգային նշաձողերը, որպեսզի այդ նշաձողերը հանգարց ուրեմն ոչնչացվեն, հա, որից այն կողմ արդեն հնարավոր չի անցնել, և դա սահմանադրական խախտում կլներ։ Հիմա իմ կարծիքով այստեղ երկու հարց կա։ Մեկը այն է, որ հաջողանալ Թուրքիային և Ադրբեջանին, հանելով Արցախ ցեղասպանություն հասկացողությունները։ Երկրորդ հարցը դա հաջողանալ Արևմուտքին, հանելով ազգային արժեհամակարգի այն ուրեմն մեխերը, որոնք այդտեղ դրված են, հա, որ ընտանիքը Արևմուտքում ինչ են ասում, չէ՞, հիմա այս Արևմուտք գովացողներին հենց մի հատ հարցրեք, ասեք դուք էլ եք ուզում, որ տղամարդը դառնա ընտանիք, կինը դառնա ընտանիք, երեխաներ այնտեղ զուգարաններ ընդհանուր լինեն, երեխաներին ասեն դուք ունեք ծնող համար 1, ծնող համար 2, այդ արևմտապաշտ այդ քաղաքական ուժերին, հա, որոնք այսօր անհամութաբար չեն էլ թաքցնում իրենց այդ դիրքորոշումը, հարցրել է պետք, որ այ դուք դա եք ուզում, հա, փառք Աստծո, որ մենք կարողացանք 15 թվականի մեր սահմանության մեջ այդ մեխերը մխել, բայց հիմա ուզում են այդ մեխերը մեջից հանել, որպեսզի ճանապարհ բացեն նաև այդ այլանդակությունների համար։ Մենք գիտենք, որ կա Ստամբուլյան կոնվենցիա, որը պետք է ընդունվի, Լազարոտան, SNNN, հազարումի զիբիլ, որը ուզում են բերեն և լցնեն մեր ժողովրդի գլխին։
Սա էլ երկրորդ ուրեմն նպատակն է։ Եվ երրորդ նպատակը, այո, Նիկոլը իհարկե մտածում է ինչպես անել, որ իր իշխանությունը ամրապնդել, պահպանել եւ այլն։ Եվ իրեն պետք է պրեզիդենտական լիազորություններ, որոնք ուրեմն էլ ավելի ուրեմն իրեն կտան մեծ լիազորություններ, որտեղ ազգային ժողովից այնուամենայնիվ նա այսօր կախվածության մեջ է, եւ ազգային ժողովում կան նաեւ այն թևերը, որոնք պայմանական ասենք, այդ ուրեմն ծայրահեղ սորոսական թիմն է, Հայկո, չգիտեմ, Ալեն եւ այլն եւ այլն, որոնք այսօր դառնում են կամած-կամած Նիկոլի համար շատ լուրջ մրցակիցներ, որտեղ արևմուտքը չի տեսնում Նիկոլի մեջ այն անհրաժեշտ տեմպը, որպեսզի Նիկոլը փոփոխությունները կատարի արևմուտքին հաջող եւ անհրաժեշտ, իսկ դա առաջին հերթին նշանակում է Ռուսաստանից կտրվել։ Ընդհանրապես եւ վերջնականապես, թեև Նիկոլը արեց ահռելի բան, որպեսզի հայ-ռուսական հարաբերությունները վատթարացնի, փչացնի, անվստահություն մտցնի, խայտառակ լինենք, դրա արդյունքում մենք տեսանք ինչ եղավ Արցախում, Բանակում եւ այլն եւ այլն, բայց տնտեսությունում եւ այլն, բայց Նիկոլի տեմպերը այդ ուրեմն արևմտյան ուժերին դեռ չեն տալիս, դանդաղ է անում, հա, արդեն ժամանակներ, որ այստեղից Նիկոլը ռուսական բազան հաներ եւ սահմանապահներին տրվեինք թուրքերին, բայց հələ որ տեսնում եք, որ Նիկոլը դրան չի գնացել։ Հա, այքան մարդիկ, ովքեր ասում են ես ավելի շուտ կանեմ, մենակ ինձ տվեք աթոր, փող, կարողություններ եւ ես ավելի շուտ կանեմ, դա ավելի արագ։ Հիմա այդ ավելի արագ անողների եւ Նիկոլի միջեւ ով ավելի շուտ կհանձնի Հայաստանը, իրանց մեջ է մրցակցություն։ Ժամանակին Նիկոլ Փաշինյանը, այսպես ասած, քննադատում էր նախկիններին, ասելով, թե իրենց հակով սահմանադրություն են կարում։ Հիմա փաստորեն իր հակով է որոշել ձևել սահմանադրությունը։ Քննադատնա, գիտեք ինչ, նա պոպուլիստ է։ Երբ որ նա ասում է իրենց հակով, չգիտեմ ես եւ այլն եւ այլն, նա իրականում որևէ հիմք դրա տակ չէր կարող դնել, այսինքն ասել այս կետը այսպես չէ, այսպես չէ։ Նիկոլին ամենաշատը սահմանության մեջ դուր չէր գալիս հենց այդ ազգային մեխերը, որոնք մխված էին։ Եվ իհարկե նա հիմա ոչ թե իր հակով է, այլ նա Թուրքիայի, Ադրբեջանի եւ Արևմուտքի հակով է կարելու այդ սահմանադրությունը, ինքն էլ մեջը տեղավորվի, որպես նրանց ուրեմն այդ խամաճիկ շարունակի փորձել կառավարել որպես երկրի նախագահ։ Սա ամբողջ սցենարը սա է։ Պարոն Վահոյան, տարվա վերջում մեզ հաջողորեն զարմացրեց սահմանադրական դատարանը, հակասահմանադրականը ճանաչվել, ՊՇՌ տեստերի այդ հանձնման պարտադրանքը։ Ինչ կասեք այս մասին, արդյոք ի վերջո գտնվեց մի կառույց, որը նաև, այսպես ասած, տեղին, հա, որոշումներ է կայացնում, դրանից առաջ էլ հակասահմանադրականը ճանաչվել պատգամավորների կալանավորումը, բայց այս որոշումներն էլ կարծես թե իրենց հետևանքը չեն ունենում։ Գիտեք ինչ, Հայաստանում այնքան հակասահմանադրական բան կա, որ ոնց մեկ-մեկ ինչ-որ այսպես փայլատակումները ընդհանուր ֆոնը չեն փոխում, այսինքն ոչ սահմանադրական դատարանն է ընդհանուր ֆոնը փոխում, տեստերը, հա, որոշեց, որ չես կարող պարտադրել, ասենք, մարդուն իր հաշվին անի, բայց մյուս կողմից ուրեմն ինչ-որ մեկը պետք է անի, որովհետև դրա պարտադիր լինելը ոչ մեկ չի հակասահմանադրական որոշել, հա։ Տեստը պարտադիր է, բայց ում հաշվին, այ դառնում է հարց, այսինքն գործատուի, պետության, քաղաքացու, այսպես ինչ-որ մի խառնաշփոթ է։ Իրականում իհարկե այդ տեստերը, այդ ամբողջ այդ համակարգը, այդ պահանջները շատ անգամ անտրամաբանական, հա, դրանք մի մեծ խաղի դրսևորումներ են։ Այդ մեծ խաղը կապ ունի մեծ փողերի հետ, դա կապ ունի հսկայական, ուրեմն ժողովրդի հսկայական թալանի հետ, հա, եւ ուրեմն սա մի փոքրիկ, ուրեմն այսպես մի ինչ-որ դրվագ է իրականում, բայց այդ խոշոր թալանը, որ մի կողմից որևէ բան չի արվում իսկապես կասեցնելու համար այդ վարակը, հա, որևէ բան լուրջ որևէ բան չի արվում, օրինակ խանութները հենց այսօր շարունակում են գովազդել, այդ մեծ խանութները, հա, որոնք կոչվում են սուպերմարկետ, այդ անունով խանութ բառ արդեն կամաց-կամաց մոռացել ենք, այդ մեծ խանութները, հանրախանութները
Ուրեմն շարունակում են գովազդել ինչ որ ակցիաներ, հա, որ եկեք մեզ մոտ, եւ մենք տեսանք այդ սև ուրբաթ հայտարակ այդ օրը, որ տասնյակ հազարավոր մարդիկ իրար վրա շալակները հելած, հա, ոչ դիստանցիա, ոչ ուրեմն ինչ որ հիգիենայի ինչ որ բաներ, մենք տեսանք, որ այսինքն օլիգարխներին կարելի է, հա, որ տասնյակ հազարավոր մարդիկ խցկվեն նրանց խանութը, որովհետև այնտեղ փող են թափում, եւ այդ օլիգարխը այդ փողը տալիս է ուր որ պետքն է եւ այլ եւ այլ, հա, տարբեր ֆոնդերին եւ ոչ ֆոնդերին, հա, իսկ երբ որ մարդիկ գալիս են օրինակ իրենց աշխատասենյակները, որտեղ եւ հեռավորությունն է պահպանում եւ խտություն չկա, եւ որտեղ այդ մարդկային կուտակումը, ասենք 1000 անգամ ավելի պակաս է, քան թե այդ ակցիաների օրերին սուպերմարկետներում, դա չի կարելի։ Հա, որովհետեւ ինչու, որովհետեւ պետք է մարդկանցից գումարներ վերցնել, որտեւ պետք է մարդկանցից մարդկանց ուրեմն դնել մի վիճակի մեջ, որ նրանք անընդհատ ինչ որ մի բանից կառավարվեն, մի բանից ուրեմն խոչընդոտվեն, որ անընդհատ ուրեմն դու իրանց գործողությունները վերահսկես եւ այլ։ Սա մեծ մեծ խաղ է, դա համաշխարհային խաղ է եւ յուրաքանչյուր տեղ ինչ որ մեկը փորձում է դրա վրա փող սարքել եւ մեծ փողեր են սարքում։ Ես մի թիվ ասեցի, որ Հայաստանում այդ խաղի արդյունքում գոյանում է մոտավորապես 20 միլիարդ դրամ, որը որ այս տարբեր ձևերով ուրեմն վերաբաշխվում է։ Նոր տարին կդիմավորեն մի շարք թիմ ընտրված ղեկավարներ եւ նաեւ քաղաքական գործիչներ կալանավայրերում, հա, մեկը ինչ որ քրեական գործերի համար, մյուսը պարզապես մի քիչ գուցե նաեւ խիստ տեսակետ հայտնելու համար։ Ինչ է սա նշանակում, պարոն Աբուխանյան, ժողովրդավարությունը վերջնականապես արտագաղթեց Հայաստանից։ Գիտեք, այն հետապնդումները քաղաքական, որ հիմա կան, դա մի ուրեմն չտեսնված մի երևույթ է, հա, այդպիսի քաղաքական հետապնդումներ գոնե վերջի 10 Սերժ Սարգսյանի օրինակ կառավարման վերջի 10 տարիների ժամանակ չեն եղել։ Մինչև այդ եղել են։ Եղել են, եւ Ռոբերտ Քոչյանի ժամանակ են եղել, եւ առանձնապես Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ են եղել։ Բայց մենք եկել ենք, հասել ենք ժողովրդավարական զարգացման մեջ, ազատությունների զարգացման մեջ, եկել ենք, հասել ենք բավականին բարձր նշաձողի, հա, դա մինչև 18 թվականը։ Հետո այդ նահանջը, որ մարդը թիմ ընտրություններով ընտրվում է, նրան բանտարկում են, մարդը ընտրվում է ազգային ժողովի ընտրություններում, նրան բանտարկում են, բանտարկելուց հետո պարզվում է այդ մարդուն այնքան ուրեմն տառապանքներ են պատճառը, որ պարզապես դուրս են գալիս այնտեղից ուրեմն հաշմանդամ մարդիկ, հա, այդ ազգային ժողովի падգամավորներ ընտրված կամ թիմ ընտրություններում հաղթած տեխնացուներ, եւ դա առանձնապես չի թաքցվում, այսինքն իշխանությունները ջանքել չեն գործադրում, որպեսզի թաքցնեն, ասեն, չէ, գիտեք, ինչ այս մարդը ինչ որ այսպիսի լուրջ խախտում է արել, հանցանք է գործել եւ այլն, այդպես մի բան ասում են, անցնում է։ Այստեղ զարմանալին արևմուտքի պահվածքն է, հա։ Ուրեմն ժամանակին, երբ որ մի հատ, չգիտեմ, թարս մեկը թարսեր նայում ինչ որ մի քաղաքական գործչի, հա, անդիմադիր կամ падգամավորի կամ արևմուտքի դեսպանները ուրեմն մի հատ շարք էին կազմում եւ ուրեմն այսպես միաժամանակ ուրեմն բղավում էին, որ տեսեք, այայայ, ինչ է կատարվում եւ այլ եւ այլ։ Հիմա ասենք լրագրողներին ճնշում են, падգամավորներին ճնշում են, քաղաքական գործիչներին բանտարկում են, չեն էլ բացատրում ինչի համար եւ այլ։ Ոչ մեկ, ոչ տպավորության պիսին է, որ երկրում որևէ նման բան գոյություն չունի։ Ոչ տեսել են, ոչ լսել։ Այո, սա ի՞նչ է նշանակում։ Ինչ է նշանակում։ Նշանակում է, որ արևմուտքը այն ժամանակ դժգոհ էր Հայաստանի զարգացումից եւ փորձում էր մի բան գտնել, որպեսզի այդ ուրեմն զարգացումը կասեցնի, որովհետեւ այդ զարգացումը Թուրքիային չէր բավարարում, Ադրբեջանին չէր բավարարում, չգիտեմ, Բրիտանիային չէր բավարարում եւ այլն։ Իսկ հիմա այս զարգացումը, որ տեղի է ունենում, տեմպերով կարող է չի բավարարում, ավելի արագ են ուզում ստանալ վերջնական ուրեմն լուծումը, բայց ուղղությունը բավարարում է։ Եվ դրա համար ասում են, դե մեր Նիկոլն է, էլի, մեր Նիկոլին ի՞նչ ասենք, հիմա հա, սա այն երկակի ստանդարտներն են, որոնց մասին ենք միշտ ասել ենք, հա, միշտ ասել ենք, որ արևմուտքը Հայաստանի հանդեպ
կիրառում է երկակի ստանդարտներ։ Երբ որ Հայաստանը ինքնուրույն զարգացում է ունենում, երբ որ Հայաստանը զարգացնում է Արցախը, երբ որ Հայաստանը զարգացնում է հայ-ռուսական հարաբերությունները, արևմուտքը ուրեմն ձվի մեջ մազ է փնտրում, որպեսզի ասի այ տես, բայց երբ որ արդեն ամեն ինչ պարզ է, ակնհայտ են զանգվածային ուրեմն մարդու իրավունքների խախտումները, ժողովրդավարական սկզբունքների խախտումները, զանգվածային են, դրանք արդեն պարզապես այսօր մենք ասում ենք, գիտեք, ասում են շատ ավականիներ, որ ընտրվել են, ուզում են հանձնել այդ բաները, ընդդիմադիր ավականիները, այդ իրենց մանդատները, որովհետև այսօր ընտրվելը համարյա բանի, ընդդիմադիրի համար հավասարազոր է բանտարկվելուն, այսինքն այդպիսի մտնոլորտը երկրում, եւ դա ոչ մեկ չի տեսնում, ոչ մեկ, հել մի բան էլ հրավիրում են, ուրեմն այդ ժողովրդավարության, այդ Վաշինգտոնում անցկացրած ժողովրդավարության այդ սամիտին, որովհետև այն հակառուսական, հակաիրանական, հակաչինական ուղղվածություն ուներ, եւ տարօրինակ է, որ փաստորեն այդ հրավերը ընդունվում է, Նիկոլը գնում է այնտեղ ինչ-որ ելույթ է ունենում, ելույթից էլ մարդ բան չի հասկանում, ինչ է ասում, բայց այդ չի կարող, կարևորը ելույթի փաստն է, որ ուրեմն այդ հարթակում այդպիսի ուրեմն դրսևորումներ է իրականացվում։ Պարոն Բաբուխանյան, ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ հանրամիության շարժումը արդեն դառնում է 1 տարեկան, հա։ Ինչ հաջողվեց իրականացնել շարժմանը եւ արդեն ամփոփելով, հա, ինչ կարող եք ասել այն արդյունքների մասին, որոնք արդեն իսկ ունեք։ Տեսեք, այո, շատ շուտով փետրվարին մենք կարող ենք ասել, որ արդեն փետրվարի 6-ին հիմնադրվեց շարժումը, հիմնադիր համագումարը եղավ այս տարվա։ Ինքը փաստը, որ հիմնադրվեց այդպիսի շարժում, արդեն շատ մեծ նշանակություն ունի, որ հայ ժողովրդի այսպես զգալի մի հատված հրճակեց, որ այս շարժումն է, որ անհրաժեշտ է մեր երկրին, եւ այդ շարժման գաղափարախոսությունը այսօր միակ լուծումն է, որ կա քաղաքական ասպարեզում, միակ լուծումն է, որ տրվում է երկրում կուտակված այդ ճգնաժամերի կամ ընդհանրապես պետականության ճգնաժամից դուրս գալու համար, հա, լուծումը, որը ասում է, մենք պետք է միանանք Ռուսաստան, Բելարուս միութենական պետությանը որպես երրորդ պետություն, եւ այդտեղ այդ միութենական պետության շրջանակներում մենք պետք է կարողանանք լուծել մեր պաշտպանության հարցը, սահմանների անձեռնմխելիության հարցը, երկրի անվտանգության հարցը, տնտեսական ճգնաժամից դուրս գալու, ուրեմն ժողովրդագրական խնդիրները լուծելու, արտահոսքի հարցը, տնտեսության զարգացման հարցը, ճանապարհների հարցը, եւ այլ, եւ այլ, եւ այլ, հա։ Միակ քաղաքական ապագան ցույց տվող շարժումը կամ քաղաքական ուժը կամ գուսակցությունը մենք ենք, հա, որովե մեկ ուրիշ չի ասում, շատերը ասում են Նիկոլին քցենք, իրականում ոչ մի բան չեն անում դրա համար, շատերը ասում են Նիկոլին քցենք, փորձում են ինչ-որ բաներ անել, բայց չեն ասում Նիկոլին քցելուց հետո կարող է Նիկոլից ալվելի վատը գա, չէ, հա, վատից վատը միշտ կա, ով է ասել, որ վատից վատը չկա, օրինակ արդեն ընդդիմադիր Հայկ Մարությանը, հա, օրինակ, որից ի դեպ սարկում են ինչ-որ տենց դուժացի կերպար, չգիտեմ ինչ եւ այլն, հա, մարդ, որը որ առաջին ասեց սև սպիտակ պետք է բաժանենք մեր ազգին, եւ այդ սև սպիտակը բաժանեց, իրար բան արեց, ուրեմն բախվեցին այդ երկու բան հատվածները, արդյունքում թուրքը շահեց, հիմա այդ մարդուց սարկում են ինչ-որ բան, հիմա տեսեք Նիկոլից հետո ով է գալու եւ ինչ է անելու, այդ հարցը ոչ մեկ չի ասում, որտեղ յուրաքանչյուրը կամ շատերը իրենց ամբիցիաներին զոր տալով ասում են ես, հա, բայց ինչ գալու են, ինչ անեն, որ հարցը ինչպես լուծեն, ոչ մեկ ոչ մի բան չի ասում, հա, սա մեր քաղաքական դաշտի ամայության ամրության ցուցանիշ է, հա, եւ փառք Աստծո, որ այս ֆոնին կա գոնե մեր շարժումը, որը որ ասում է, այ մենք առաջարկում ենք այս հարցերը լուծել այս ուղղությամբ, լուծել Ռուսաստան, Բելարուս միութենական պետության միանալու ճանապարհով, արդյունքում արդեն կա մի քաղաքական բավականին լուրջ ուղղվածություն, հիմա ձևավորվում են խորհուրդներ
բոլոր շրջաններում արդեն ձևավորվել են արտաշատում, չարենցաբանում, եկող տարվա մեջ մենք մեր շարժումը իր խորհուրդները ունենալու է բոլոր քաղաքներում եւ բոլոր գյուղերում։ Պարոն Բաբուխանյան, հաջողվեց հասարակությանը հասցնել այն դիտակցումը, որ սա անկախության կորուստ չէ ի վերջո եւ պետք չէ այսպես ասած ֆոբիաներ ունենալ, որ սովետն է վերականգնվում եւ այլն ինչ որ կարծադիպեր կան, որոնք փորձում են, հա, այս շարժման այսպես ասած յետևում տեսնել։ Նայեք, դե ասում եք սովետն է վերականգնվում, երբ որ ասում ես սովետն է վերականգնվում, շատ մարդիկ իդեպ շատ ուրախանում են դրա համար եւ երազում են, որպեսզի այդպիսի մի երկրում ապրեն, հա, որ գիտեն, որ թուրքը չի գալու եւ կսահմանից այդ ներս չի ներխուժելու եւ քո զինվորը չի կոտորվելու եւ քո, ասենք, գյուղերը թուրքերը չեն գրավելու եւ փախստականներ չեն լինելու եւ այլ։ Բայց իրականում այո, սովետը դա մի ուրեմն պետություն էր եւ մենք ոչ թե գնում ենք հետ, այլ մենք գնում ենք առաջ։ Դա միութենական պետությունն է, որտեղ օրինակ սովետական միությունում կար մի մեկ կուսակցություն, հա, մի այդպիսի համակարգ էր։ Մենք գնում ենք լրիվ այլ համակարգ, հա, որտեղ կա եւ ուրեմն բազմակուսակցություն, սովետական միությունում ուրեմն մամուլի ուղղվածությունը մի ձև, միատեսակ էր, մենք գնում ենք դեպի բազմապիսի մամուլ ունենալու տարբերակ, հա, տնտեսական կացուցաձև այդտեղ միայն պետական, ուրեմն սեփականություն էր սովետական միությունում։ Հիմա խոսքը չի գնում դրա մասին, խոսքը գնում է եւ պետական, եւ մասնավոր սեփականության։ Այսինքն հազարավոր եւ կարեւորագույն տարբերություններ կան։ Մեկ ընդհանուր բան կա, որ մենք Ռուսաստանի հետ լինելու ենք մեկ պետության մեջ եւ միասին պաշտպանելու ենք մեր սահմանները։ Մեր դրոշով եւ մեր պետությունը պահպանելով։ Մեր դրոշը մենք միշտ ունեցել ենք եւ սովետական միության ժամանակ խորհրդային Հայաստան ուներ իր դրոշը եւ ուներ իր գերբը եւ ուներ իր հիմնը, հա, օրներքը, որը որ շատ ինք կարծիքով շատ ավելի Խաչատրյանի հիմնն է, որը Խաչատրյանի երաժշտությամբ էր գրված, ինք կարծիքով շատ ավելի ազգային էր, քան ստե ներկայինս, որը որ օտար, մենք գիտենք, օտար երաժշտության վրա ինչ որ բարեր են դրված, հա։ Ահա, դա թողենք դժվար անտեր, որ չդառնանք։ Այո, դե բա տեսակ ինչ է։ Ամեն ինչի մեջ կա ներքին իմաստ, հա, եւ այդ դժվար անտերը ի վերջո բերում է դժվար անտերին։ Հիմա անկախությունը, մենք այսօր անկախություն չունենք։ Մենք այսօր չունենք անկախություն պաշտպանելու մեր անկախությունը առաջի պայմանը ո՞րն է։ Որ դու պաշտպանում ես քո սահմանը։ Ինքդ պաշտպանում ես քո սահմանը։ Այդ դեպքում դու արդեն անկախության առաջի կետն է դա։ Անկախության երկրորդ կետը, որ դու կարողանում ես ինքնուրույն զարգացնել քո տնտեսությունը։ Երրորդ կետը այն է, որ ինքնուրույն զարգացնում ես քո ժողովրդի սոցիալական վիճակը, բարելավում ես։ Չորրորդ կետը այն է, որ ժողովրդի քանակությունը աճում է, մարդկանց ազգաբնակչությունը աճում է, հա։ Հինգերորդը այն է, որ դու կարողանում ես պաշտպանել քո ազգային արժե համակարգը, հա, որ ո՞րն է լավ, ո՞րն է վատ, ո՞վ է տղամարդ, ո՞վ է կին եւ այլն։ Վեց եւ այդպես անկախությունը դա մենակ բարձ չի, անկախ ենք, բան, դրոշ, բան, այդ չի անկախությունը։ Ինքնիշխանությունը դա չի։ Ինքնիշխանությունը կա քաղաքական, մշակութային ինքնիշխանություն, կրոնական ինքնիշխանություն, հայրաքելական եկեղեցին, դա կրոնական ինքնիշխանություն է։ Սովետական միության ժամանակ մեր ժողովրդի 99%-ը Սովետական Հայաստան ինքնիշխան մեր կրոնի հետևորդներ։ Հիմա մոտավորապես ժողովրդի արդեն 10%-ը ոչ ինքնիշխան, ինչ որ աղանդների հետևորդներ են, ոչ ինքնիշխան, որոնց կենտրոնները գտնվում են տարբեր ուրեմն երկրներում, տարբեր հատուկ ծառայություններում եւ այլ եւ այլ, հա, 10%։ Հիմա մեր, այսինքն մեր կրոնական ինքնիշխանությունը 10%-ով նվազեց խորհրդային Հայաստանի համեմատ, երկրորդ հանրապետության համեմատ, հա, տնտեսությունը վերցրեք։ Մենք արտադրում ենք այն ժամանակ մեր ուրեմն տնտեսական հավաքական ուրեմն արտադրանքը, եթե համատեղելի գներով նայում ես, 4 անգամ գերազանցել է այն, ինչ որ մենք այսօր արտադրում ենք։ Այսինքն մեր տնտեսական ինքնիշխանությունը 4 անգամ է նվազել։ Ազգաբնակչությունը նվազել է 2 անգամ, այսինքն ազգաբնակչության ինքնիշխանությունը, քո բնակչությունը, որ դու ունես քո բնակչությունը երկրում, քո ազգը եւ նվազել է 2 անգամ, այսինքն 50%-ով է նվազել։
Եվ այլն, այսինքն մշակութային անկախություն կա, մշակութային ինքնիշխանություն կա։ Երբ որ նայում ես, այսինքն ինչքան գիրք է տպագրվում հայոց գրականություն, հայոց ուրեմն աշխարհագրություն, հայոց պատմություն եւ այլն, եւ ինչքան գիրք է հրապարակվում երկրորդ հանրապետությունը եւ ինչքան գիրք է հրատարակվում հիմա։ Ուրեմն մեր այդ դեպքում մշակութային անկախությունը եւ մշակութային ինքնիշխանությունը նվազել 10 անգամ, հա՞։ Այսպես են չափում ինքնիշխանությունը։ Այսպես որ ոչ թե մենք այդ գիտեք ինչ թուրքական ագենտներ ասում, վայ մեր մենք անկախությունը բան եւ այլ, որտեւ իրանք ուզում են մեր անկախությունը վաճառել Թուրքիային։ Ոնց որ եղավ Ալեքսանդրոպոլի պայմանագրով։ Հա Թուրքիան դառնում էր Հայաստանի տերտիրականը բոլոր ասպարեզներով։ Հայաստանը դառնում էր Թուրքիայի, բացի այն որ տարածքային հսկայական կորուստներ եւ այլ ամեն ինչը տալիս ենք Թուրքիային եւ Ադրբեջանին, բացի դրանից մենք անկախությունը, սուվերենությունը հանձնում ենք Թուրքիային։ Հիմա այդ թուրքական ագենտները գնում են փողը ստանում են, դնում են ջեբը, գասեն, մեր անկախությունը բան է, ով ասի որ ռուսները բան է, հասկանում եք, ռուսների դեմ բան, ռուսները այսպես, ռուսները այնպես, որովհետև հանձնում են Թուրքիային։ Իդեպ Արամ Զավենի Սարգսյանն էլ շատ ուղիղ հայտարարեց, որ ասում է ահռելի շուկա է բացվում Թուրքիայում, հիմա պետք է մտածենք թե ինչ ենք վաճառելու, այլ ոչ թե թե մեզ ինչ է անելու Թուրքիան։ Դե որովհետև գիտեք ինչ, մարդիկ կան, ովքեր գիտեն, որ կամ արդեն իսկ օգուտ ունեն այդպիսի հայտարարություններ անելուց, հա։ Ինքը հասկանում է, որ Թուրքիայում դու Թուրքիայում ոչ մի բան չունես վաճառելու, հա։ Այսինքն քո գյուղատնտեսական ապրանքը Թուրքիայում պարզապես մրցունակ չի, հա։ Քո տեքստիլը Թուրքիայում ընդհանրապես մրցունակ չի, ինչ ես վաճառելու, հա, լավ, կոնյակ պետք է վաճառես, հա, հետո այդ կոնյակի իսկ Թուրքիայում եւ ֆրանսիական եւ այլ երկրներից այնքան կա, որ հասկանալի է, չէ՞։ Ինքը երբ որ վարչապետ էր, այ լավ կլներ այն ժամանակ, հա, երկրում կարգ ու կանոն հաստատեր, երկրի տնտեսությունը զարգացներ, ոչ թե սպարտիվկով տղեկը մտնային դուրս, ասես քացով բացեին վարչապետի մոտ եւ մտնային ընդհասեն ապեր, մեզ էս պիտի տաս, մեզ էն պիտի տաս, այն էլ բաներ ան։ Այդ մենք ես այն ժամանակ падգամավոր էի, չէ՞, շատ լավ եմ հիշում։ Ինչ էր Հայաստանը, երբ որ այդ ձեր ասած մարդը ուրեմն ղեկավարում էր Հայաստանի կառավարությունը, հա, եւ այսօր ինքը կանգնում է, ասում է, ինչ անենք, բայց Թուրքիան նայել, ինչ պետք է անի Թուրքիան մեզ, շատ-շատ բռնաբարի ու վիզներս փոքի, շատ-շատ Զանգեզուրը միջանցք բացի, Զանգեզուրի միջանցք բացի, շատ-շատ ուրեմն մեզնից, ուրեմն Արցախը, Արցախում մեզ կոտորի եւ այլ եւ այլ, բայց դե տեսեք ինչ հնար, իր համար կարող է բացվում է, իր անձամբ իր համար գուցե ինչ որ բան բացվում է, հա, գուցե, այսինքն եթե ամբողջ ռուսական շուկան, որը ԵԱՏՄ-ի շուկան, հա, որը որ ուրեմն երկու անգամ մեծ է քան Թուրքիայի շուկան, որտեղ հայկական, ասենք, գյուղատնտեսության ապրանքը, պամիդորը կլինի, չգիտեմ, վարունգը, ծիրան, դեղց եւ այլն, պահանջված են ի տարբերություն Թուրքիայի, այդ հեչ, հա, որտեղ մեր արդյունաբերության ապրանքների 70%-ն է գնում, որտեղ մենք մեր պատրաստի ապրանքների 70% այսօր գնում է Ռուսաստան, եւ չի կարա գնա ուրիշտեղ, որովհետեւ ուրիշտեղ կան ուրիշ շուկաներ, կան ուրիշ արտադրողներ, կան ուրիշ պահանջներ, ուրիշ ավանդույթներ եւ այլ։ Այդ հեչ նա ուրեմն ուզում է տարվել Թուրքիային, գրկախառնվել թուրքերի հետ, հա, հետո դե գիտեք ինչ, դրա նմանները, հա, Վրաստանը այսօր նայեք ինչ է կատարում։ Վրաստանը արդեն տիրել է Թուրքիան, Թուրքիայի թեև այնտեղ չկա բանի խնդիր, հա, Զանգեզուրի միջանցքի խնդիր չկա Վրաստանում, չգիտեմ, բանի խնդիր չկա, բայց Վրաստանում տիրել են թուրքական բիզնեսը։ Հիմա նայեք, այդպիսի մարդիկ իհարկե կան, հա, եթե Հայաստանը ունենար նորմալ ազգային անվտանգության համակարգ, այդ մարդկանց կկանչեն, կասեն, հələ մի հատ արիս տեղ, ես ինչեր ես խոսում, հա, եւ ես ում օգտին ես խոսում եւ ինչի համար ես դուք անտրահանբանական բան ես ասում, ես ասում եմ, մեր ճշնամի թողամ ես կոտորի, մեզ սպանի, մեզ ուրեմն մեր ճանապարհները վերցնի իր ձեռի տակ եւ այլ եւ այլ, հա, մենք էլ գնանք բան անենք Թուրքիայում, ինչ որ բան տենանք, ինչ կարող ենք ծախել, գնանք Թուրքիայում մի բան ծախենք, դե հիմա մարդու ուղեղը աշխատում է ծախելու, ծախվելու, չգիտեմ, այդ դրա վրա, այդպիսի մարդկանց։ Հիմա երբ որ մենք մտնում ենք 2013 թվականին ԵԱՏՄ, գիտեք ինչքան ոռնացողներ կային,
Պարզապես ողնում էին, որովհետև դա իրանց արդեն Սորոսը դրել էր, փողը տվել էր, դրել էր ջեբը, հա, ինքն է ողնում էր, վայ, մեր անկախությունը, ոնց կլինի մենք մաքսային բան, ընդհանուր մաքսային սահման ունենանք, հա, ոնց կլինի մենք ընդհանուր ինչ-որ աշխատանքային շուկա ունենանք, մենք բացատրում էինք, հետո տեսնում ես այդ մարդուն բացատրել պետք չէ, հիմա կանչել են 15 րոպե առաջ ջեբը փողը տվել են, ասել են գնա ողնա, ինքն է ողնում, այլ փողի գյորը. Ում շատ են տվել, շատ ավորնում, քիչ են տվել, քիչ ավորնում։ Քո հետ չի կարողանում տրամաբանական զրույց ունենալ։ Հետո Հայաստանը մտավ ԵԱՏՄ։ Հիմա ամեն տարի փաստա, չէ՞, որ այսքան մենք եկամուտ ենք ստանում ընդհանուր մաքսային սահման ունենալուց։ Այսքան եկամուտ ենք ստանում ընդհանուր ուրեմն աշխատանքային շուկա ունենալուց։ Այսքան եկամուտ սրանից, այսքան եկամուտ սրանից, այսքան եկամուտ սրանից, մեր արտադրանքը գնում է այդտեղ առանց լրացուցիչ մաքսային ուրեմն խոչընդոտների։ Եվ այլևս մի խոսքով տնտեսագետները կարող են ցեզ մի գիրք գրել ամեն տարի, ինչքան օգուտ ենք ստանում գազի գինը վրեն, ուրեմն գումարած, որ շատ ցածր գին է, հա, մանավանդ այսօր մի հատ տեսեք ինչ է կատարվում աշխարհում գազի գների հետ կապված, եւ բոլոր մնացած բաղկացուցիչները միջև երկար կարող ենք թվարկել։ Իդեպ էկոնոմիկայի նախարարն էլ շատ հպարտությամբ է նշում այդ արդյունքները, առանց ասելու, որ այսօր մի քաղաքական թիմ է ներկայացնում, ով հենց դեմ էր ԵԱՏՄ-ին։ Այո, Նիկոլը իրեն ճղում էր, մազերը վրա ճղում էր, շորերը վրա ճղում էր, թե ԵԱՏՄ-ից պետք է դուրս գալ։ Բա ինչ էր ասում Նիկոլը։ Հա, այսօր ասում եմ, պետք է, բանը, տեսեք, ինչ օգուտներ ունենք, հա, մեր գյուղատնտեսության ապրանքն է գնում այնտեղ, վաճառվում, արագ հասնում, առանց սահմանապակումների մտնում ռուսական շուկա, որը ահագին գյուղացու ընտանիքի այստեղ պահում, բյուջե է լցվում եւ այլն։ Այսինքն Նիկոլը որին ժամանակ դա ասում էր, կամ չէր հասկանում, հա, ուրեմն կամ չէր հասկանում, ուրեմն անիմաստ խոսում էր, ապուշ խոսում էր, չէ՞, եթե չէր հասկանում, եթե մարդ մի բան չի հասկանում, բայց խոսում է, ուրեմն անիմաստ ապուշ շեշ ոնց որ ժողովրդն ասում խոսում է, կամ նա գիտակցում էր, որ դա լավ բան է, բայց նա ասում էր հակառակը, որ վատ բան է։ Այսօր այդ մարդիկ, որ դուք ասում եք, նրանք էլ են, նրանք մեծ մասը գիտակցում են, որ մենք ասում ենք ճիշտ, հա, ասենք ոնց կարող ես ասել վատ է, որ քո սահմանը պահում է հայ-ռուսական համատեղ, ասենք, զորքը։ Դա լավ է թե վատ է, իհարկե լավ է, որտեղ այնտեղ, որտեղ պահում են մենակ հայկական զորքը, այսօր մենք ունենում ենք կորուստներ, եւ տարածքային, եւ մարդկային։ Հիմա լավ է, որ Հայաստանի սահմանը Թուրքիայի հետ սկսած Հայաստանի, այսպես ասենք, մենք ասելու ենք անկախություն, բայց անկախության ժամանակ ինքը պետք է պահեսքով սահմանը, բայց ռուսական զորքը եկել պահում է, եւ Թուրքիան մի քանի անգամ նպատակ ունենալով գրավել Հայաստանը, հարձակվել Հայաստանի վրա, բացել այսպես ասած միջանցքներ, զերծել մնացել, որովհետեւ տեսել է, որ այդտեղ ռուսական զինվորն է կանգնած։ Ասում են, հա, բան, բա լավ, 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 բայց հետո էլ դուրս են գալիս, ասում են, բա, տեսակ, բան։ Ասում ենք, լավ, դուք ուզում եք ուր տանեք մեզ։ Ուզում եք տանեք այն արժեհամակարգ, որտեղ երկու տղա կազմում են ընտանիք, մի հատ երեխային որդեգրում, հա, հետ եք ուզում։ Եթե հետ եք ուզում, ասեք, որ դուք դրա կողմնակիցն եք։ Պարզ ասեք ժողովրդին, եթե չէ, ուրեմն մենք պետք է սահմանազատվենք, չէ, այդպեսի, այսպես ասած, համակարգերից։ Դրա համար այն ժամանակ էլ 2013 թվականին շատերը ողնում էին, եկավ ժամանակը, այսօր փաստը մնում է փաստ, մենք ճիշտ էինք, այն նրանք, ովքեր ողնում էին, շարունակում են ողնալ հիմա ուրիշ բանի վրա, բայց երբ որ ողնացողները եկան իշխանության, մենք տեսանք, որ միանգամից կորցեցինք Արցախ, Սյունիք, Սյունիքը թուլացավ, շատ տեղեր կորցեցինք բանակի հզորությունը, կորցեցինք սա, կորցեցինք նա, կորցեցինք ազգային ընդհանրապես ուրեմն հպարտության զգացում։ Դրա համար գիտեք ինչ, ամեն ինչ պարզ է, շատ պարզ է, այսօր երբ որ մարդը գալիս է թուրքական գովքն է անում, նշանակում է այդ մարդը թուրքական գովքի համար ինչ որ մի հատ շահ ունի, որովհետև լոգիկայով եթե սկսում ես խոսել բասա, չի կարողանում բացատրել, դե կգա ժամանակը եւ ամեն ինչ կգա իր տեղը, եւ կգա ժամանակը ամեն մեկը պատասխան կտա իր ասածների համար։ Ինչ եք պատրաստվում անել 2022-ին, հա, շարժման առաջնահերթությունները որոնք են լինելու։ Շարժման առաջնահերթությունները, առաջինը բացահայտել ձեր ասած այդպիսի ուրեմն օտար շահերի ագենտներին, բացահայտել, ասել, այ տեսեք ժողովուրդ, այս մարդիկ ուզում են ձեզ կոտորեն, մենք դա ասում ենք
երբ որ 18-ին եկան սրանք հեղաշրջում արեցին, մենք ասում ենք ժողովուրդ, Արցախը, սրանք Արցախը տալու են թուրքին, չէին ավատում։ Ահա, տեսակ, հանձնեցիք, բրցակ, հա։ Գոհեք, ես էլ էսպես։ Հաջորդը, մենք պետք է ուրեմն բացատրենք մեր ժողովրդին, ով է մեր իրական բարեկամը, ով է մեր ճշնամին։ Երրորդը, մենք պետք է ձևավորենք այդ բաների համակարգը, խորհուրդների համակարգը։ Այսինքն յուրաքանչյուր գյուղում, յուրաքանչյուր քաղաքում կլինի, կձևավորվի շարժման խորհուրդ, որը այդ իրենց քաղաքում, իրենց գյուղում կներկայացնի իրենց ազգաբնակչությունը։ Ազգաբնակչության ճնշող մեծամասնություն, որտեղ այսօր մեր ժողովուրդը ուզում է հանգիստ ապրել, մեր ժողովուրդը ուզում է պաշտպանված ապրել, մեր ժողովուրդը ուզում է տնտեսապես աճող երկրում ապրել, մեր ժողովուրդը ուզում է աշխատանք ունենալ, սոցիալական խնդիրներ լուծել, երեխաներին կրթել, ոչ թե մտածել, որ հեսա երեխաս կմեծանա, կդառնա 18 տարեկան, կտանեն քցեն Թուրքիի սահման, հետո էլ կասեն դու փախի կամ հանձնվի, հետո հանձնվելուց հետո կբռնեն թուրքերը, հետո կբռնեն հայերը։ Մեր ժողովուրդը դա չի ուզում, մեր ժողովուրդը ուզում է հանգիստ, ստեղծագործական, հայեցի շատ կարևոր է, հայեցի կյանքով ապրել, իր հայրենիքում, չգնալ պանդուխտության ցուպը չառնել, ձեռքը գնալ սաղաշխարհով, ուրեմն դառնալ պանդուխտ, հա, եւ դրա համար մենք տալիս ենք լուծում, եւ այդ լուծումը մենք ստեղծում ենք, կազմակերպելու ենք այդ ցանցը խորհուրդների բոլոր գյուղերում, էլ ասում բոլոր քաղաքներում, որից հետո կսկսենք ստորագրահավաքը, հա, որից հետո մենք ուրեմն կգնանք դեպի հանրաքվե, եւ հանրաքվեն երկու հարց ենք լինի, եթե միջև այդ Նիկոլը կմնա, իմ կարծիքով էլ չի մնա, բայց երկու հարց կլինի, Նիկոլին վռնդել, իսկ Հայաստանը մտցնել, դարձնել Հայաստանը որպես Ռուսաստան, Բելարուս միութենական պետության հավասարազոր, հավասար անդամ այդ ուրեմն միության մեջ։ Պարոն Բաբուխյան, 2022-ից սպասումները հենց դա են, թե այլ, այսպես ասած, սպասումներ եւ ակնկալիքներ ունեք Ձմեռ Պապից, այսպես ասած, հա։ Դե Ձմեռ Պապից պետք է խնդրենք, որ մեր սահմանները միջև այդ ամեն ինչը մենք անենք, այնուամենայնիվ ամուր պահի, Ձմեռ Պապից պետք է խնդրենք, որ դավաճաններին, սրիկաներին, ուրեմն օտար շահերի սպասարկողներին դուրս վռնդի եւ իշխանությունից եւ ընդհանրապես Հայաստանից, եւ պետք է խնդրենք, որ մեր ժողովուրդը լինի առողջ, այս հիվանդությունները շրջանցեն մեր երկիրը, մենք պետք է խնդրենք, որ մեր ժողովուրդը անփորձանք լինի, որ մեր ժողովուրդը գիտակցի, որն է ճիշտ եւ որն է սխալ իր համար, ոչ թե իմ համար, ոչ թե ձեզ, իր համար, ամեն մեկ իր համար, հա, որպես հայ, որ ինչն է, որ բերել է այսօրվա այս անկմանը, եւ ինչն է, որ կտանի առաջ, եւ իհարկե յուրաքանչյուր ընտանեկում երջանկություն, անփորձանքություն, մեր զինվորներին անփորձանք եւ հաղթական ծառայություն, մեր երկրի անունն էլ, որ մենք 22 թվականին բարձրացնենք այնպես, որ ինչպես ժամանակին ասում են Հայաստան, ու Հայաստան ձեր ամենաուժեղ բանակն է տարածաշ, Հայաստան դուք հաղթանակ եք, ու մենք ձեզ հետ հարգում ենք, ձեզ հետ հաշվի ենք նստում, այդպես պետք է մենք Աստված տա, որ վերականգնենք մեր երկրի հզորությունը, հարգանքը եւ իհարկե մեր ժողովրդին բազմապիսի բարեկեցություն եւ հաղթանակներ։ Այս իշխանությունն ասում է, որ Ձմեռ Պապը խաղաղության դարաշրջան է բերելու, հնարավոր համարում եք այն ամենայնիվ։ Խաղաղությունը պետք է նվաճել, մենք բոլորս իհարկե այդ խաղաղության համար ենք մտածում, բայց խաղաղությունը պետք է նվաճել եւ խաղաղությունը պետք է լինի արժանապատիվ։ Խաղաղությունը այն չէ, որ դու ամեն ինչ հանձնում ես, հետո քեզ խղճում են, մինչև վերջ չեն սպանում, ասում են՝ լավ, գնա այն դրսի մի հատ այն պոլի շորի վրա, կարող ես քնել այնտեղ, կուճ գալ քնել, հա, առավոտներ մի կտոր ոսկոր կգցեմ քեզ, որ ուտես։ Դա չի խաղաղությունը։ Խաղաղությունն է նա, որ դու քո տանը արժանապատիվ, հարուստ, ազատ ապրում ես։ Այդ խաղաղությունը նվաճելու համար, այո, կա ճանապարհ, այդ ճանապարհը ես հենց նոր ձեզ ասեցի, այդ ճանապարհը արժանապատիվ կերպով մտնել
միութենական պետության մեջ եւ լինել պաշտպանված եւ խաղաղության մեջ ապրել։ Ինչպես եք պատրաստվում դիմավորել ԱՄՆ-ը եւ որն է լինելու առաջին կենացը։ Դե ես ԱՄՆ-ը միշտ դիմավորում եմ ընտանիքի հետ միասին։ Իմ թորնիկներն են գալիս, երեխաներս, թորնիկներս, մենք միասին դիմավորում ենք։ Սա հայ ժողովրդի շատ լավ տոն է այն առումով, որ ավանդույթը ընտանեկան է, հա, եւ որ այն ընտանեկանը, որ փորձում են տարբեր տեսակի սորոսականները ոչնչացնել, բայց մենք չենք հանձնվի։ Իհարկե մենք այդ օրը հարգում ենք եւ ուրեմն նահատակված մեր զինվորներին, ովքեր այդ տարվա ընթացքում պաշտպանելով մեզ եւ իշխանությունների ապիկարության հետեւանքով զոհվեցին։ Մենք հիշում ենք մեր մեծերին, մենք հիշում ենք ավակ սերունդը, հիշում ենք ուրեմն մեր մեծացող եւ մեզ փոխարինելու եկող սերունդը, մենք հիշում ենք մեր երկիրը, մենք պահանջում ենք այդ օրը, որպեսզի բոլորը լինեն իրենց ճիշտ դիրքերում, մեծը որպես մեծ, փոքրը որպես փոքր, սերունդները իրար հարգեն, կինը կին, տղամարդը տղամարդ։ Գիտեք ինչ, սա թվում էր, առաջ թվում էր, որ դա ինքստինքյան բաներ են, հա, բայց եկավ ժամանակներ, երբ որ դու պետք է պայքարես նրա համար, որ պահպանես այդ բնական գարմոնիան սերերի միջև, տարիքային ուրեմն խմբերի միջև, հա, սերունդների միջև, եւ իհարկե մեզ պետք է նաեւ հավատ, հավատ ապագայի նկատմամբ, մեր սեփական երկրի ապագայի նկատմամբ, մեր սեփական երկրում մեր ժողովրդի ապագայի հանդեպ։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Շնորհակալ եմ։